Երբ առաջնագծում էի Արցախի պաշտպանական դիրքերում, այնտեղ եւ սպաները եւ զինվորները մատնացույց էին անում բազմաթիվ նման տիպի տրանսպորտային միջոցներ, որոնք այնտեղ շատ խիստ անհրաժեշտ է եւ այդ տեխնիկաների միջոցով է, որ զինվորը սպան կարողանում է օգտագործել, կարողանում է ամրապնդվի, կարողանում է իր հաղթանակները առաջ տանել, ասում են, որ այդ ամենը Արցախին նվիրել է Մոսկվա բնակ գործարար Կարեն Խաչատրյան։ Հիմա այսօր հերթական խմբականակն եք տեղափոխում այնտեղ, կխնդրեի 1-2 բառ, թեպետ երկար ժամանակ է ման էին գալի ձեզի, հազիվ գտանք, քանի որ գնում էինք Արցախ, ասում են բերեցին Ղարաբաղ, հետ գնացին Երևան, գնում էինք Երևան, Երևանից ասում են աղբեջան 20 րոպե առաջ գնացին, հազիվ ճշտել ենք ձեր տեղը, ոնց որ ասեն մեր հետախուզական գործողություններով, կխնդրեմ 1-2 բառով ներկայացնեիք գործողությունների մասին։ Ուրեմն լսելով Կարեն Խաչատրյանը միանգամից արձագանքեց։ Ինքը որտեղի բնակիչ է։ Շահումյանա բնակ, Շահումյանցի է ինքը։ Որ Շահումյան։ Կարաչիներ գյուղից։ Շահումյանի Կարաչիներ գյուղից է եւ լսելով միանգամից արձագանքեց եւ բազմաթիվ մեքենաներ, տեխնիկական միջոցներ տրամադրեց Արցախի պաշտպանության բանակին։ Եվ նա միշտ իր զորակցությունն ու աջակցությունն է հայտնում մեր պաշտպանության բանակին, միշտ կանգնած է բանակի կողքին եւ ոչ միայն մեքենաները, էլի ամենագնացներ կամազ, Ուռալ եւ ինչպես տեսնում եք, շտաբօգնության մեքենաները բոլորը նվիրել է Կարեն Խաչատրյան, նախաձեռնությունը եղել Խաչատրյանների ընտանիքի կողմից։ Նախաձեռնությունը եւ Հայկ Խաչատրյանը, Կարեն Խաչատրյանը միասին որոշել են եւ մեծ քանակով օգնություն են ցուցաբերել Արցախի պաշտպանության բանակին։ Չէ, օգնությունը ցուցաբերել են, դա գիտենք, բայց նաև գովելի է, նաև որ հենց իրենք դուք ձեր ձեռքով եք տանում դիրքեր։ Այո, իհարկե, ամեն մեքենան հասնում է այնտեղ, որտեղ որ պետք է, ումը որ պետք է։ Հիմա 3 հատ էստեղ է, բայց միջև այդ մի քանի հատ էլի տարվել է։ Ներմուծվել է 4 հատ Վիլիս մագնիշի մեքենա, 13 հատ շտաբօգնության մեքենա, 1 կամազ ամենագնաց մեքենաները բոլորը ուղարկվել են Արցախի պաշտպանության բանակին։ Այնտեղ ասում էին նաև տվել եք թրթուրավոր, նույնպես նույն մեքենան է, ուղղակի թրթուրավոր ամենագնացը, որը շատ պիտանի է մեր բանակին, դիրքերին, կարողանում են տեղաշարժը կատարել։ Քանի որ այնտեղ տեղեր կան, որ անանցանելի է, մանավանդ ձմռան եղանակին։ Այդ պատճառով էլ Կարեն Խաչատրյանը տեսնելով դիրքերը, տեսնելով ճանապարհները գնել եւ նվիրել ամենագնաց ուազը, որպեսզի կարողանան ավելի հեշտ կազմակերպեն տեղաշարժը, ավելի հեշտանա զինվորի եւ սպայի գործը, կարողանան ավելի շուտ տեղափոխել զենք, զինամթերք, ուտելիք, սնունդ, ամեն ինչ։ Շարունակական է, չէ՞ լինելու։ Այո, իհարկե։ Կարեն Խաչատրյանը միշտ կանգնած է զինվորի կողքին, պաշտպանության բանակի կողքին, միշտ իր զորակցությունն ու աջակցությունն է հայտնում Գնանք բանակին։ Մեր տեղեկություններով Խաչատրյանները նաև մի քանի զինվորների են պարգևատրել եւ զինվորներից մեկն էլ ավտոմեքենա է ստացել Շահումյան, այնտեղ այդպես էին ասում Խաչատրյանների կողմից, ով խոցել է ազերի ճիվաղների վերտալյոտը, որը որ ռմբակոծում էր պաշտպանական դիրքերը։ Այո, 2 մեքենա Նիվա մագնիշի, բոլորովին նոր գնված վերվել են Հայաստան եւ տրվել են, մեկը տրվել է 5 տանկ խոցած զինվորին, որը որ խոցեց տանկերը ապրիլի 2-յան պատերազմին, եւ մեկը ով որ խոցեց վերտալյոտը ազերիների, նրան ենք տվել։ Որպես այսպես ասած զինվորի թիկունքին կանգնած անձնավորություն, Խաչատրյանների խոսքը կուզենայի ուղղեիք զինվորին։ Առաջին հերթին Խաչատրյանների կողմից փոխանցում եմ խորին ցավակցությունները այն մարդկանց, այն խաղաղ բնակիչները, այն զինվորները, ովքեր որ զոհվեցին ապրիլյան պատերազմում, ցավակցություն են հայտնում նրանց ընտանիքներին եւ իրենց զորակցությունն են հայտնում մեր բոլոր այն տղաներին, ովքեր որ հիմա են կանգնած եւ ովքեր որ նահատակվեցին մեր պատերազմում։ Ամենակարևորը խաղաղություն թող լինի մեր երկրին։ Խաղաղություն լինի մեր երկրին, բայց ամբողջ հայությունը համոզվեց, որ այդ խաղաղության պահապան հրեշտակը ժամկետային զինծառայողն է, պաշտպանության բանակի սպան է
Իհարկե, այլ ոչ թե որոշ քաղաքական գործիչներ ու գրանդակերներ։ Մենք նույնպես մեկնում ենք դիրքեր, դիտարկում ենք կատարում, նայում ենք իրոք որ ապրեն այդ տղաները, այդ 18 տարեկան երիտասարդները, որոնց որ ոչ մի բանով չեն վախեցնում ազերիներ եւ չերենք տարա վախեցնել։ Նրանք պատրաստ են ամեն ինչի։ Բարի ճանապարհ Արցախ։ Բարի ճանապարհ Արցախ։ Բարի ճանապարհ Արցախ։